Ամեն մի մեքենայի վարորդի մի հատ բենզալսման կայան է հաստում։ Ամեն մի մարդու մի երթուղային տաքսի։ Բա այդքանից հետո սազում ես ուրախ, ես հումորով, ես ծիծաղքո ճորտին ընդամենը մեկ ծիծաղի օր։ Դու հələ էլ ջահանամ։ Բա մեր ժողովրդին։ Սազում որ ընդամենը մեկ մինուճար ազգային ժողով ունենա։ Հրա ազգային ժողովը էլի բացեք թող մարդիկ 2-3 հատ, բացեք թող մարդիկ հետան աշխատել։ Ուրեմն թող մեկում, ասենք թող մեկում լինեն են խելոք մարդիկ, օրենքներ մշակեն, միկրոֆոնը բռնեն, ժամերով խոսեն։ Ինչ անենք այդ մարդիկ էլ դրանից է կայֆ բռնում։ Իսկ երկրորդում թող լինեն են պատգամավորները, որ ոչ գիտեն, ոչ կիմանան, դա ոչ էլ իրենց պետք է։ Իսկ երրորդում թող լինեն այն պատգամավորները, որոնք ընդհանրապես քաղաքովսկի չեն էլ լինում։ Մի տեսակ հերրակա ազգային ժողովի նման բան կլինի։ Եթե ասենք, պետությունը չի կարողանում 3 ազգային ժողով պահելու, թող ես մեկն էլ վճարովի լինի։ Այնքան մարդկա որ կարա իրա փողը մուծի, կա իր ազգային ժողովը բացի, 4 տարի աշխատի թողի կնա։ Ճիշտ է, այս մի ազգային ժողովի պրեստիժ ասենք այն չի լինի։ Կարող է ստեղից բանակ տանեն։ Բայց ամենակարևորը դեպուտատի գրքուկ կունենա, ծանոթություն շրջապատ ու ամենակարևորը անձեռնմխելիություն։ Այլ բացեք էլի, բացեք։ Բացեք թող կան աշխատեն, այնլի, բացեք, բայց իշտա լավ, որ բայց ունենք հո նախարարություններ, ենքան նախարարություններ, եսքան պուճուրոս, բայց ունենք նախարարություններ, ունակ պայտամշակման, մաշկամշակման, մշակույթյան, մշակույթյան, արդյունաբերության, ձկնարդյունաբերության, չէ, ձկնարդյունաբերությանը թագավորություն ասում, ունակ իշխանի իշխանություն, կողակի ընտրատարածք, բեղլուի տարածքը շրջանային նախարար Այդ նախարարներն են, ամեն մի նախարար իր նախարարն ունի, ամեն մի վարորդ իր վարորդն ունի, ամեն մի ոստիկան իր ոստիկանն ունի, ամեն մի ժեկիպետ իր ժեկիպետն ունի, ամեն մի թաղային իր թաղայինն ունի, ամեն մի ուսանող իր համալսարանն ունի, ամեն մի զոկանչ իր զոկանչ ունի, ամեն մի պես, այս բոլորը հասկանում եմ, մեզ բոլորը ընդունում եմ, բայց արա մի բան չեմ հասկանում, գիշերը քունես չի տանց, ես պատկում եմ ու տանջվում, ես կոմ եմ ֆռում, մենք կոմ եմ ֆռում, ես կոմ եմ, այ մարդ ասում եմ, լավ, հələ տեսելի, ամեն բան իրան ունի, բայց տեսնես, այն փողոցում կանգնող մարմնավաճառ կինը։ Արա տենաց իրա մարմնավաճառ կինը ունի թե չէ։ Այս միտքն որ ինձ տանջում ու գիշերներով չեմ կարողանում քնել։ Լավ, եթե այդ մարմնավաճառները կան, ինչի չեն ընկնում փողոցներ ու գորան։ Մարմին, լավ մարմին, թարմ մարմին։ Կամ չեն այդ մարմինը լրիվ ծախում, կարող է այդ մարմինը եկքա մարմինը այդ մարդուն պետք չի։ Թող մաս ծախեն, առանձին ծախեն։ Ասենք ձերքերը առանձին, ոտքերը առանձին, նոր տարվա օրը բուդը լավ կգնա, մայոնեսով, սխտորով, գազարը կտրտած, են պետրուշկեն էլ վեր են տնգած, դոշն էլ վատ չի գնա, դոշի բալեշչիկն էլ ուրիշը, դոշի քիթը, քթի մատերը, մատերի ոտեր են, մոժոշ են, Աչգիտեմ որքան ու աչիշտ, բայց լսել եմ որ Այ վարշայ Լսել եմ որ ողորմածիկ են Հռոմի պապի այցելության ժամանակ իբր էլ բոլոր մարմնավաճառներին հավաքել են քաչալացել են որ հանկարծ Հռոմի պապը չտեսնի ու հանկարծ չգայթակղվի Այ մարդը մի հատ էլ գայթակղվեր այդ բյուջետ ինչ կլեր Հաստատ մի 50-60 տարի չէր գայթակղվել, կամ դրա գայթակղվածը ինչ պետք է լեր դու։ Թող Հայաստանից էլ այդ քյար մնար այդ մարդուն։ Այդ դրա համար էլ կծկտուտ եք ջահել մահաց։ Կամ լավ, եթե այդքան մտածում էիք, բռնեիք այդ մարմնավաճառներին մի օրով կալանավորեիք, այդ օրը ուզած չուզած տղամարդիկ իրանց կանաչ ծոցը կքնեին, բա մեղ չեն այդ կնանիքը։ Դրա համար էլ փողոցով հետում ես տեսպես սիրուն ջահել կին ցես փեշերը կշտած բուրթա չփխում։
Բամի տեղից այդ էներգիան պետք է դուրս գա թե չէ։ Դու հետո էլ ասում եք մի չղանացի, բայց ժողովրդին մի հատ ծիծաղի տոնը մթոմ շատ է, հա։ Ախր լավ, ես հիմա տեսեք ինչ եմ ուզում ասեմ։ Իմ ցանկությունն է, իմ առաջարկը, գոնե 3-ից ոչ պակաս ազգային ժողով, ու եթե 365 օր չեք կարողանում ծիծաղի օր անեք, գոնե անենք ծիծաղի միամսյակ։ Ինձ ասին 5 րոպեից ավել ելույթ չունես։ Պրծ։